Ողջույն սիրելի բարեկամներ։ AB News հեռուստան կերության հետ համատեղ ոսկանապատ վերլուծական կենտրոնը նոր հարգում է սկսում, որի շրջանակներում ես խոսելու եմ մեր տարածաշրջանի եւ հայկական պետություններին սպառնացող հիմնական մարտահրավերների վերաբերյալ։ Վերլուծելու ենք աշխարհակահաղական իրողությունները, փորձելու բացահայտել սպառնալիքները, տեսնել թե ինչ հնարավորություններ կան մեզ համար եւ իհարկե այս ամենը ներկայացնել ձեր ուշադրությանը։ Բնականաբար առաջի թողարկումը մենք պետք է սկսենք հենց Արցախում տեղի ունեցող զարգացումներից։ Վերջին շրջանում այստեղից բավական մտահոգիչ լուրեր են ստացվում, բոլորս գիտենք, որ դեռևս մարտի 7-ից ադրբեջանական կողմը վնասել է Արցախ տանող գազատարը, ըստ էության զրկելով հայկական երկրորդ պետությունը ամբողջությամբ զրկելով գազի մատակարման հնարավորություններից։ Բացի դրանից Արցախի Ասկերանի եւ Մարտունու շրջանի գյուղերի ուղությամբ ադրբեջանցիների գրակոչներ են Արցախում եւ վերջերս մենք ունեցանք այնտեղ նաեւ խաղ բնակչի վիրավորում։ Ինչ է տեղի ունենում Արցախում եւ ինչու են ադրբեջանցիները փորձում լարել իրավիճակը։ Իհարկե այս հարցը կարծում եմ այն խնդիրն է, որը պետք է առաջի հերթին մտահոգի հայ հանրության եւ պետք է փորձենք հասկանալ հակառակորդի գործողության դրամաբանությունը։ Ըստ էության մենք տեսնում ենք, որ սահմանին իրավիճակը լարելուն զուգահեռ ադրբեջանական դիվանագիտությունը խոսում է նաև այն մասին, որ Հայաստանին 5 կետից բաղկացած առաջարկ են ուղարկել բոլորովին վերջերս եւ հիմա սպասում են պաշտոնական Երևանի պատասխանին։ Պաշտոնական Ադրբեջանը չի մանրամասնում, թե կոնկրետ ինչ է 5 կետերի մասին է խոսում, բայց մամուլում արդեն իսկ տեղեկություններ կան, որ խոսքը վերաբերվում է և տարածքային ամբողջականության ճանաչման Ադրբեջանի և սահմանների դեմարկացիային, դելիմիտացիային և կոմունիկացիաների բացման, այսինքն ամբողջ այն փաթեթը, որը վերջին տարիներին, հատկապես պատերազմի ավարտից հետո, ադրբեջանական կողմը փորձում է պարտադրել Հայաստանին, ինչ որտեղ նաև որ հաջողություններ է հասնում դրանց վերաբերյալ։ Իր հերթին պաշտոնական Երևանը փորձում է խուսափել պատասխան տալուց, և փոխարենը առաջարկում են խաղաղության պայմանագրի վերաբերյալ բանակցություններ Ադրբեջանին, ընդ որում այդ հարցով Երևանը արդեն իսկ նախապատրաստվում է դիմել Մինսկի խմբի համանախագաներին, դրա մասին պաշտոնապես տեղեկացրեց մեր արտգործնախարարությունը, և փորձում են այդպիսի բանակցություններ սկսել։ Կարևոր խնդիրը այս իրավիճակում այն է, թե որքանով է ռուսական կողմը տեղեկացված կամ ներգրաված բոլոր այս զարգացումներին, որովհետև եթե նայում ենք հանրային դաշտում առկա տեղեկատվությանը, ապա տեսնում ենք հետևյալ պատկերը, որ Ա. Ադրբեջանը որոշակի պահանջներ է ներկայացնում Երևանին, Բ. Իր այդ պահանջները ներկայացնելուն զուգահեռ ճնշում է գործադրում առաջնագծում, հատկապես Արցախի սահմանում, ընդ որում տեղեկություններ կան, որ փորձում են զորքեր կուտակել նաև Հայաստանի Հանրապետության այդ սահմանին հարող տարածքներում, և Գ. Հայաստանը ի պատասխան այդ ճնշումներին փորձում են ներգրավել Մինսկի խմբի համանախագահությանը, որպեսզի բանակցություններ սկսեն խաղաղության մասին Ադրբեջանի հետ։ Թե ինչ է նախաձեռնում Ռուսաստանը այդ ընթացքում և թե ինչպիսի սպառնալիքներ կարող են լինել և Հայաստանի և Ադրբեջանի համար այս իրավիճակի ստեղծված, որովհետև հասկանալի է, որ Ռուսաստանը այս պահին հիմնականում կենտրոնացած է Ուկրաինայում տեղի ունեցող ռազմական հատուկ գործողությամբ և դրա շուրջ տեղի ունեցող քաղաքական զարգացումներով, իհարկե դժվար է կանխատեսել։ Համենայն դեպս մեր կենտրոնի դիտարկումները ցույց են տալիս, որ ռուսական լրատվական և փորձագիտական շրջանակները բավական զգուշությամբ են վերաբերվում և հայկական կողմի նախաձեռնությանը բանակցություններ սկսելու մասին, և Ադրբեջանի լարվածության աճին Արցախում, Ադրբեջանի կողմից լարվածության աճին Արցախում։ Այև պարզ է, որ ինչ որ պահից սկսած պաշտոնական Մոսկվան փորձելու է հասկանալ, թե ինչ է տեղի ունենում իր մեջքի ետևում մեր տարածաշրջանում և Արցախում։ Ես կարծում եմ և ակնհայտ է դա նաև, որ ցանկացած ինքնագործունեություն Արցախի հարցում, թե Ադրբեջանի կողմից, թե ներողություն Հայաստանի կողմից, Ռուսաստանի համար պատժելի է լինելու, որովհետև պաշտոնական Մոսկվան պատերազմից հետո և խաղապահ զորախումբ Արցախ տեղափոխելուց հետո, ըստ էության քաղաքական զարգացման կամ քաղաքական կարգավորման մենաշնորը փորձում է վերցնել իր ձեռքը։ Բացի դրանից, իհարկե Ռուսաստանը հետաքրված է նաև տարածաշրջանի կոմունիկացիոն հնարավորությունների վրա վերահսկողություն սահմանելով, իսկ վերջերս Ադրբեջանի իշխանությունները նաև պայմանագիր ստորագրեցին, հռչակագիր ընդունեցին ավելի ճիշտ Իրանի հետ, Իրանի տարածքով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ինչ-որ մի ճյուղ գործարկելու վերաբերյալ։ Զարգացումները իսկապես շատ են և
ակնհայտ է, որ դրանց կատալիզատորի դեր է տվել այն փաստը, որ Ռուսաստանը զբաղված է այլ խնդիրներով։ Այսինքն, Ադրբեջանը փորձում է դրանից օգտվել, իսկ փորձում է արդյոք դրանից օգտվել նաև Հայաստանը, թե ամեն դեպքում Հայաստանի գործողությունները ինչ որ չափով համաձայնեցված են Ռուսաստանի հետ։ Մենք փորձել ենք վերլուծել մեր հերթական շփհատական տեղեկագրի մեջ, որը արդեն իսկ հասանելի է ոսկանապատ վերլուծական կենտրոնի բաժանորդների համար։ Ես առաջարկում եմ նաև հեռուստադիտողներին բաժանորդագրվել Patreon-ի մեր էջում, որպեսզի կարողանանք հետևել շփհատական տեղեկագրերին և տարածաշրջանային զարգացումների հետ կապված ավելի ամփոփ, ավելի խորքային վերլուծություններին։ Իսկ այսօր սահմանափակվենք այսքանով, նոր տեղեկությունների պարագայում իհարկե կլինեն նաև նոր թողարկումներ և պարբերաբար ձեզ կտեղեկացնենք իրավիճակի փոփոխության և ռիսկերի վերաբերյալ։